Վստահ եմ, բոլորս ունենք ընկեր, որ միշտ ճիշտ ա ուզում դուրս գալ, որ միշտ բոլորին ուզում ա սխալ հանել, որ միշտ բոլորին ուզում ա ուղղի, որ ինքը ճիշտ է։ Ինքը ամեն ինչ, ցանկացած գործողություն կանի, որ ինքը ճիշտ դուրս գա։ Ու եթե իտոգում ինքը ճիշտ դուրս եկավ, սաղ քո կյանքը ինքը էդ հիշացնելու ա։ Հիշում ես, որ ես ճիշտ էի, բա որ ասում էի, որ իմ ասածն ա ճիշտ։ Ինքը ինադու յախիդնի պես սպասում ա դու սխալվես, որ քեզ ուղղի։ Ինքը դաժե եթե սխալ էր, ինքը բոլորին կհամոզի, որ ինքը ճիշտ էր, իսկ բոլորը սխալ։ Եթե մեզ պետք ա ուտելիք, որ մենք կարողանանք ապրենք, իրան պետք ա մեկը, ում մոտ ինքը ճիշտ դուրս գա։ Ինքը սնվում ա մարդկանց սխալ հանելով։ Միակ ճիշտ բանը, որը ասեց ու ես համաձայն եմ, ու ես ինքս եմ դա բոլորին ասում, էդ էն ա, որ կարևոր ա գնալ և մասնակցել ընտրություններին, որ չպետք ա լինել անտարբեր, որ բոլորի ձայնը ահավոր կարևոր ա։ Ամեն մեկը իրավունք ունի ընտրել նրան, ում ուզում ա։ Որևէ մեկը իրավունք չունի ձեզ ստիպել կամ ասել, ում պետք ա քվեարկեք։ Ես իրա հայացքից հասկանում եմ, որ հեսա իմ ինչ-որ բառից կախվելու ա, մարդիկ կան, էս դեմքներին նայում ես, հասկանում ես, որ սենց թեթև դայան։ Այ իրանք են։ Եկեք ընդունենք, որ բոլորս տենց ընկեր ունենք։ Նշեք իրանց էս վիդեոյի տակ, թող տեսնեն իրենց։